այս հետաքրքրությունը, որը կա հիմա Միացյալ Նահանգներում եւ Մարկո Ռուբիոյի զանգը նաեւ Փաշինյանին դրա մասին է, որոշակի հույսեր ներշնչում է, որ Միացյալ Նահանգները կարող են ավելի ակտիվ ներգրավել Սխալության պայմանագրի ստորագրման գործում եւ կարծես թե Ադրբեջանում էլ ինչ-որ փոփոխություններ են տեղի ունենում եւ այնտեղ էլ արդեն ավելի դրական են, ավելի այսպես օպտիմիստորեն են նայում այդ պայմանագրի կնքման խաղաղության։ Դա շատ կարևոր է իհարկե Հայաստանի համար, բայց էլի մի քիչ հոռետեսություն կա, որ Ադրբեջանը էլի մի հնարք կգտնի խուսափելու առանց Միացյալ Նահանգներից հավելյալ ճնշում իրենց վրա բերելու, հա, չգիտեմ ոնց են անելու, բայց տեսնենք։ Համենայն դեպս շատ կարևոր է, որ զուգահեռ նաև Մարկո Ռուբիոն Հական Ֆիդանի հետ է խոսել հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման մասով, եւ երբ որ նաև ով էր Լուի Բոնոն էր կարծեմ, չէ, որ խոսեց հայ-թուրքական սահմանի թեկուզ կարճաժամկետ բացման մասին, թե ինչքան կարևոր է դա